Բարև, սիրելի հետևորդներ, ինչպես ես խոսք էի տվել, ես ձեզ կբացահայտեմ և կբացատրեմ, ինչպես կատարել մակիաժ տան պայմաններում։ Այսօր խոսելու եմ մակիաժի հիմքի մասին, այսինքն առաջի քայլը մինչև տոնային քսուկ, այն նյութը, որը որ ձեզ ծանոթ է որպես պրայմեր, բազը, հիմք հայերենով, ինչ է հիմքը և ինչի համար ենք նա օգտագործում։ Հիմքը նյութ է, որը որ խնդրում եմ չխառնեք և կարծեք, որ դա կարելի է փոխարինել հիմքը խոնավեցնող քսուկով։ Խոնավեցնող քսուկը պետք է լինի ձեր առօրյայի մեջ, կամ որևիցե սնուցող քսուկ։ Նախընտրությունը ձերն է, ինչ եք դուք օգտագործում կամ ինչ է հարկավոր տվյալ ձեր մաշկի տեսակի համար։ Հիմքը այն կարևոր նյութերից մեկն է, առանց որի հնարավոր չէ ճիշտ շպարվել։ Հիմքը ունի մի քանի ֆունկցիաներ, ես հիմա արագ կթվարկեմ նրանցից ամենակարևորագույնները։ Առաջինը հանդիսանում է պաշտպանիչ և խոչընդոտ շերտ ձեր մաշկի և տոնային քսուկի միջև։ Երկրորդ կարևորագույն ֆունկցիան, որը կրճատում է տոնային քսուկի օգտագործման քանակը ուղիղ կեսով։ Երրորդը հարթեցնում է ձեր մաշկի նույնիսկ ամենաչնչին թերությունները, այսինքն ամբողջովին հարթ մակերես է ստեղծում, կապսուլավորում է մաշկը և նախապատրաստում տոնային քսուկի համար։ Չորրորդ ֆունկցիան, տալիս է տարբեր էֆեկտներ մակիաժը հեշտացնելու համար, սահուն է սարքում մաշկի հարթությունը, և հինգերորդը մենք կարող ենք մաշկի տարբեր գունային խնդիրներ լուծել գունավոր պրայմերների միջոցով։ Ինչ բան է գունավոր պրայմեր։ Եթե մաշկը զգայուն է եւ ունի կարմրածություն, մենք կարող ենք օգտագործել կանաչ երանգ ունեցող պրայմեր։ Եթե դեղնածություն ունի, մենք կարող ենք բաց մանուշակագույն կամ երկնագույն պրայմեր օգտագործել։ Հոգնածության դեպքում բաց վարդագույն պրայմեր կարող ենք օգտագործել։ Ընդհանուր, եթե դեմքը ոչ առողջ տեսք ունի, կարող ենք դեպի նարնջագույն կամ դեղին պիգմենտ ունեցող պրայմերներ օգտագործել։ Այսինքն գունային խնդիրներ նաև կարող ենք լուծել պրայմերի միջոցով։ Այն տեսակի պրայմերները, որոնք որ նախատեսված են յուղոտ մաշկի համար, նրանք կապսուլավորում են մաշկը, այսինքն այնքան խելացի կերպով է պատրաստված պրայմերը իր բաղադրությամբ, որ կանոնավորում է յուղի արտադրությունը մաշկի վրա և պաշտպանում է, որ օտար մարմիններ չներթափանցեն յուղոտ մաշկի ծակոտիների մեջ։ Նորմալ մաշկի համար ավելի խորհուրդ է տրվում օգտագործել պրայմերներ, որոնք որ հիմքով տեքստուրայով մեզ հիշեցնում են սիլիկոն։ Դրանց շատ հաճախ ավելի խոսակցական ասեն սիլիկոնի հիմքեր, սիլիկոնի բազաներ։ Մեզանում տարածված է թյուր կարծիք, որ չոր մաշկի համար պետք է յուղոտ պրայմերներ օգտագործել։ Դա սխալ է, որովհետև չոր մաշկը զգայուններից մեկն է և չոր մաշկի վրա ուղղակի տոնային քսուկները հաճախ սահում են և չեն մնում մաշկի վրա։ Չոր մաշկի համար պետք է նախընտրել և օգտագործել այնպիսի բազաներ, որոնք որ ավելի գելային են, հպումի ժամանակ դուք զգաք, ոնց որ սոսնձվում է մաշկի վրա, այսինքն կպչողականություն է ապահովում։ Կոմբինացված մաշկի համար դուք կարող եք օգտագործել նույնիսկ երկու տեսակի հիմք։ Այն հատվածները, որոնք որ նորմալ են դեպի չոր, դուք կարող եք սովորական բազա օգտագործել, որ նախատեսված է ցանկացած մաշկի տեսակի համար։ Եթե տե հատվածը ճակատ, քիթ և կզակ ավելի յուղոտ է ձեզ մոտ, այսինքն այդ տեսակի կոմբինացվածն է, դուք կարող եք նույնիսկ տե հատվածի համար օգտագործել հիմք, որը նախատեսված է յուղոտ մաշկի համար։ Մենք տեսնում ենք տարեց մաշկի վրա պիգմենտացիոն տարբեր հետքեր, դրանք հարթեցնելու և հավասարացնելու համար հատուկ պրայմերներ գործում ունեն, նաև այդ պրայմերները, որոնք որ նախատեսված են տարեց մաշկի համար։ Նրանք նաև լիֆտինգ էֆեկտ, այսինքն ձգող էֆեկտներ են պարունակում և ավելի գեղեցկացնում են մակիաժի արդյունքը։ Եվ պրայմերի վերջին առավելություններից մեկը նաև, որ պրայմերը հիմքը ապահովում է մակիաժի երկարացկեցությունը, այսինքն ավելի երկար է օրվա ընթացքում ձեզ ծառայում և չի ձևափոխվում միայն պրայմերի հաշվին, այսինքն բազայի քանակը որքան է պետք, որ ամբողջությամբ դեմքը պատեք։ Մոտավորապես, որպես չափանիշ, ասենք ոսպի հատիկից մի փոքր ավելի մեծ քանակի, վստահ որ նորից հարց առաջանում, արդյոք ինչով տեղափոխել դեմքի վրա։ Եթե անձնական օգտագործման համար խոսքը գնում, բնականաբար լավ կլինի, որ մաքուր ձեռքերով, այսինքն ձեր իսկ մատներով տեղափոխեք հարթ, ոչ մի մասաժի շարժումներ, ոչ մի ավելորդ շարժումներ պետք չէ, այսինքն դուք ոնց որ զգում եք ձեր դեմքը, ուղղակիորեն վերցնում եք մատուկների վրա և տեղափոխում եք մաշկի վրա։ Ինչքանով բարակ և ինչքանով հարթ շերտով պատված լինի մաշկը բազայով, դա է գրավականը, որ հաջող կստացվի հետագա մեյքափը։
հիմքը օգտագործելուց անմիջապես հետո, մոտ 1.5-2 րոպե ամենաշատը հետո, դուք հանգիստ կարող եք տնային քսուկը տեղափոխել ձեր դեմքի վրա։ Այսօր մենք բացահայտեցինք մեզ համար պրայմերը, հիմքը, իմացանք նրա օգտագործման եղանակը, նրա կարևորությունը, գրեք ձեր մեկնաբանությունները, որ ես իմանամ, թե ինչ ուղղություն կունենան մեր հետագա թողարկումները։